Ծննդոց 2:15-17-ում, ինչպես որ կարդացինք, Աստված մարդուն ստեղծել էր անցավ, անմահ, գիտեք, Ադամ եւ Եվային ստեղծել էր անցավ եւ անմահ։ Նա չէր մեռնելու եւ ցավել չէր զգալու իր ամբողջ մարմնի վրա։ Բայց ինչպես հասկանում ենք, մեղքը պատճառ դառավ, որ արդեն ցավնել զգա իր մարմնի վրա եւ այս մարմինն էր, որը հողից վերցրվեց եւ Աստված կատարյալ էր դարձրել, արդեն պետք է արդեն դառնար հողին։ Եվ գիտեք, մեղքի բնությունը մտավ մարդու մեջ։ Ի սկզբանե ասում մարդը տեղյակ չէր հիվանդությունը ինչ բան է, ցավը ինչ բան է, մահը ինչ բան է, բայց անհնազանդությունը, տեսեք, անհնազանդությունը պատճառ դարձավ, որ մարդը տեղյակ լինի։ Ծննդոց 2:17-ում հենց հստակ ասում է, չէ, որ օրը որ ուտես, այդ պտղից է, չարի եւ բարի գիտության ծառի պտղից է, այդ օրը պիտի մեռնես։ Գիտես, մահ մի անգամուց չասեց հենց պիտի մեռնես, այսինքն քո մարմինը, որ ես ստեղծել էի, Աստված ասում է Ադամին, այդ օր արդեն մահացու է դառնում, մահկանացու։ Այսինքն մահը մտավ այդ մարմնի մեջ, երբ որ պատրաստել է հավիտենության համար, արդեն դարձավ մահկանացու։ Եվ այնտեղ արդեն ցավերը, հիվանդությունները եւ այլն։ Ասում է Ադամն ու Եվան Աստծո առաջինային ամեն օր, հիշում եք, Աստված միշտ իջնում էր կեսօրվա զոր ժամին եւ նրանց հետ զրուցում էր։ Միջև մեղք գործելը եւ մեղքից հետո հասկանում ենք, որ արդեն վտարվեցին Եդեմի պարտեզից անհնազանդության պատճառով։ Աստված քեզ միշտ ուզում է տեսնել իր առաջին, իր տան մեջ, հնազանդ սրտով, որպես որդի, որպես դուստր։ Աստված մեր առջև դրել է իր պատվիրանը, այսօր մեզ էլ ծառ ունենք երկրի վրա։ Գիտեք, Մովսեսի ձեռքով ուղարկվեց 10 պատվիրանները, բացենք Ելից 20 գլուխ, այդտեղ պարզ գրված է, թե ինչ պտուղներից մենք պետք է հեռու մնանք։ Ես եմ Եհովան, քո Աստվածը, որ քեզ Եգիպտոսի երկրի ծառայության տանից հանեցի։ Բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս, քեզ համար կուրկ չինես եւ ոչ վերը երկնքումը կամ ցածը երկրի վրա, կամ երկրի տակի ջրերումը եղած բաների մեկի նմանությունը։ Հա, երեք մի տեղ էի Աբովյանում, դե սա ինչ ճանաչում են բարեկամության մեջ, որ ես հոգևոր եմ։ Մեկին երևի երրորդ անգամ է տեսնում այդ անձնավորությունը, մեկ էլ ասավ, որ խոսեցին հոգևոր թեմայով, ասավ հեսա Հիսուսի արցանը, որ դրեցին, երկիրը մի այլ ձևի կփոխվի։ Ասի կներես, քարն է, որ պիտի փոխի երկիրը, կուրքն է, այդ քարը մի ժամանակ չգիտեմ որտեղ ընկած էր, հիմա դա սրբացավ եւ պետքա երկիրը փոխի, մեր սրտերում պետքա բնակվի Քրիստոս։ Ասում նրանց երկրպագություն չանես եւ նրանց չպաշտես, որովհետեւ ես քո Եհովա Աստվածը նախանձկոտ Աստված եմ, որ կհատուցեմ հայրերի աներությունը որդիների վրա, միջև նրանց 3-րդ ու 4-րդ ազգը, որ ատում են ինձ, եւ կզորացնեմ նրանց միջև 1000 ազգը, որ սիրում է, միջև նրանց, որ սիրում են ինձ, եւ իմ պատվիրանները պահում, եւ քո Եհովա Աստծո անունը դատարկ տեղը չհիշես, որովհետեւ Եհովան իր անունը դատարկ տեղը հիշողին անպատիժ չի թողին։ Հիշիր հանգստության օրը, նրան սուրբ պահելու համար, 6 օր աշխատիր եւ քո բոլոր գործերն արա, բայց 7-րդ օրը
քո Եհովա Աստծո հանգստյան օրն է։ Ոչ մի գործ չգործես, ոչ դու, ոչ քո որդին, ոչ քո աղջիկը, ոչ քո ծառան, ոչ քո աղախինը, ոչ քո անասունը, ոչ էլ քո դռան օտարականը, որովհետև Եհովան 6 օրվա մեջ արավ երկինքը եւ երկիրը, ծովն ու բոլոր նրանց մեջ եղածները, եւ 7-րդ օրը հանգստացավ։ Նրա համար Եհովան օրհնեց հանգստյան օրը եւ սրբեց նրանց։ Եվ ստեղ 5-րդ պատվիրանից սկսում ասում է պատվիր քո հորը եւ քո մորը, քո օրերը երկարանան այն երկրի վրա, որ քո Եհովա Աստվածը կտա քեզ։ Սպանություն մի անիր, շնություն մի անիր, գողություն մի անիր, քո դրացուի դեմ սուտ վկայություն մի անիր։ Մի ցանկացիր քո դրացուի տանը, քո դրացուի կնոջը, կամ նրա ծառային, կամ նրա աղախնին, կամ նրա եզին, կամ նրա էշին, եւ քո դրացուի ոչ մի բանին։ Այս էլ մի ծառ է մեր առջև դրված, որը պատվիրում է, որ մենք չանենք։ Փառք Աստծուն, ասում է ով որ լսում եւ կատարում է։ Հիմա եթե ուշադրություն դարձնենք, ծառը մեր առջև է։ Հիմա քննիր քեզ եւ տես ինչ պտուղ ես ուտում դու։ Մեջդ նախանձ, նախանձի պտուղ ես ուտում, կռվի պտուղ ես ուտում, ստախոսության պտուղ ես ուտում, ինչն է քո ներսում, որն է, որ պտղից ես սնվում։ Տես երկու ծառ կա, մեկը բարի, մեկը չար։ Մեկը Սուրբ Հոգու պտուղներն են, մեկը չարի։ Հիմա դե նայ, տես քո կյանքում որ մեկն է առաջ ընթանում։ Պահիր Աստծո խոսքը, որ ապրես։ Աստված իր խոսքը պահողների համար իր տան մեջ բնակարաններ պատրաստում։ Ոնց որ Տիգրան ասեց, Տերը գալու է մեր հետևից։ Հովհաննես 14 գլխի մեջ այսպեսի մի բան ասում, ես գնում եմ ձեզ համար բնակարաններ պատրաստեմ եւ գամ ձեր հետևից, որտեղ որ ես եմ, այնտեղ էլ դուք լինեք։ Հիսուսն ումն ասում է ամենը, ով որ նրան հավատում է եւ նրա կամքը կատարում է, նրանք Տիրոջ հետ կլինեն։ Նրա տանը ասում է ուրախություն կա, նրա տանը ցնծություն կա։ Ով որ մնա իր հետ, նա պիտի ժառանգի այդ ամեն ինչ։ Բայց իմացիր, որ անհնազանդությունը քեզ կտանի մի ուրիշ տուն։ Դες անհնազանդությունը քեզ կտանի մի ուրիշ տուն։ Պատկերացրու ասում է, չէ, դրախտ եւ դժոխք։ Դրանք տարբեր տեղեր են։ Անհնազանդությունը քեզ կտանի մի ուրիշ տուն, որտեղ կա լաց եւ ցավ եւ տառապանք, եւ այնտեղ ասում է լաց եւ ատամների կրճտոց։ Ինչպես տեսնում եք, Եվան կերավ եւ կարծես թե նրա հետ ոչինչ չեղավ։ Հիշում եք, Աստված ասեց. «Կերած օրդ պիտի մեռնես»։ Եվ Սատանան ասավ. «Բնավ չես մեռնի»։ Բնավ չես մեռնի։ Բայց ինքը երբ որ կերավ, տեսավ իր այդ ոչինչ չկատարվեց։ Եվ տվեց իր մարդին, կարծես թե այսպես ասած կլիներ, տես ինձ հետ ոչինչ չկատարվեց, կարող ես դու էլ ուտել, շատ համեղ է։ Եվ Ադամը կերավ եւ այդ պահից սկսվեց իրանց դաժան կյանքը, այսպես ասեմ։ Եվ եթե իմանար Եվան անհնազանդության պատճառով ինչ էր սպասում իրենց, երբեք չէր գնա այդ քայլին։ Հիմա եթե ուշադրություն դարձնենք մեր կյանքը, ժողովուրդ ջան։ Ասում է, չէ, եթե սա էս անես, կապրես, եթե սա արեցիր, չես ապրի։ Կյանքը եւ մահը դրել եմ քո առջև։ Ընտրությունը քոնն է։ Որն ես ընտրում։ Շատ մարդիկ ասում են կյանքը, բայց նայում ես գործերին, սկել չի համապատասխանում։ Ամեն պատմություն, որ գրված է Աստվածաշնչում, հենց այնպես գրված չէ, այլ մեզ սթափեցնելու համար է։ Հաճախ մեր կյանքում էլ գալիս է անօրենը եւ իր խորամանկ ձևով մոտենում եւ մեզ ուզում է գայթակղեցնել։
Այո, ոմանց կյանքում հաջողում է եւ ոմանց կյանքում էլ ոչ։ Պարտադիր չէ, որ անօրենը օծի տեսքով, հա, քեզ հայտնվի։ Մեր Արտյոմ աղբերն էր ասում. Սատանան հո չի գալի պոզով պոչով, գալիս է յուբկով եւ շալվարով։ Կարող է մարդու միջոցով գալ կամ քո աչքերին ուղղություն տալ։ Տես, սատանան կարող քո աչքերին ուղղություն տալ։ Որ տեսնես ինչ որ մեկը կամ ինչ որ մի քանիսը եկեղեցում մեղքի մեջ են։ Եղել է այդպես։ Եվ նրանց ոչինչ էլ չի պատահում։ Տես, այսինչը սուտ է խոսում եւ չի մեռնում, այսինչը գողանում է եւ ոչինչ չի լինում նրա հետ, այնինչը հայոյում է եւ ոչինչ չի լինում, այնինչը շնանում է եւ դարձյալ, բամբասում, անիծում եւ դարձյալ ոչինչ չի լինում։ Նույն, ոնց որ աշխարհում, այնպես էլ ներկա։ Եվ մարդը շատ անգամներ ես տեսել եմ հոգևորներ։ Միշտ ասենք իմ կողքի մարդկանց ասում, խի չնմանվեցիր ինձ։ Խի իմ հետևից չեկար, նայեցիր այն եղբայրը, որ ընկել էր, դու նրա հետևից գնացիր։ Հիմա դու ես ծխում, հիմա դու ես խմում, հիմա դու ես հայոյում։ Խի։ Եվ ասում մարդը ստում է եւ տեսնում է, որ իր հետ ոչինչ չկատարվեց, եւ հետո բամբասում է եւ նորից ոչինչ, եւ անիծում է դարձյալ ոչինչ, եւ շնանում է, կարծես թե նույն է։ Բան էլ չի պատահում։ Ոնց մնացածը, այնպես էլ ես։ Դու դեռ չես զգում այն թույնի կաթիլները, դու դա չես զգում, բայց քո ներսում սատանան մի հատ գոյացության, չարվորակ գոյացություն է ձևակերպում քո ներսում։ Դու այն չես տեսնում, որ անօրենը քո ներսում չարորակ գոյացությունն է ձևավորում, որ սկզբնական շրջանում անցավ է, տես, ոչինչ չի կատարում, նորմալ է, անցավ է։ Կարծես թե ոչինչ էլ չկա, բայց գալու է մի ժամանակ, որ այդ գոյացությունը ճյուղավորվում է եւ ապականում է ամբողջ մարմինը։ Եվ սկսվում է ցավեր եւ սաստիկ ցավեր, որ անբուժելի են դառնում եւ ամբողջովին ապականում է մարդու կյանքը։ Ես ֆիզիկական ցավի մասին չեմ ասում հիմա։ Գալու է վերջի ժամանակ, երբ որ Տերը կգա մեր հետևից։ Հայտնության 2011-ում հիշում եք, որ շարունակության մեջ ասում է, որ բացվեցին գրքեր եւ մի ուրիշ գրքեր, որը կյանքի գիրքն էր եւ ամեն մեկը դատապարտվեց իր գործերի համեմատ։ Դու քո կյանքում բան ես հավաքում։ Իմի թե բարի է, թե չար, գիտեք չէ, ուռուսկներն էլ լինում են բարվորակ եւ լինում են չարվորակ։ Բարին պետքա ուրախանա, չարը պետքա լացի։ Ես շատ անգամներ հանդիպել եմ մարդկանց, որոնք հոգևոր ընթացք են ունեցել եւ հիմա աշխարհի մեջ են։ Խավարը այնքան էր թանձրացել իրաց մեջ մեղքի պատճառով, որ Աստծո խոսքի հանդեպ գոռալով էր հետս խոսում, հակառակվում էր։ Թույլ մի տուր։ Նայտես ինչ ես ուտում, նայտես ինչ ես խոսում, նայտես ինչ ես արտահայտում։ Անօրենը մեկը գալու է ամեն ժամանակ, ասում է արթուն եղի, հսկում արա, որ փորձության մեջ չընկնես։ Անօրենը գալիս է ամեն ժամանակ, որ քեզ փորձի եւ հաջողվի քո կյանքում։ Մի հատ ուշադրություն դարձրա քո կյանքում։ Տես, հաջողվել է քո կյանքի մեջ ինքը թե եթե իրապես Աստծո խոսքով չես լցված ես ուրիշ բաներով, ուրեմն հիշի հաջողվել է նա քո կյանքի մեջ։ Բայց եթե Աստծո խոսքով ես լցված եւ պահում ես այն, դու հաջողված ես Տիրոջմով։
առաջի գլխում տասներկու խոսքը երանելի այն մարդը, որ համբերում է փորձությանը, վասնզի եթե փորձվելով ընտիր գտնվի, կյանքի պսակը կառնի, այն, որ Տերը խոստացավ իրան սիրողներին։ Եթե համբերես, ինչ դժվարություն էլ գա, հեռացնես քեզանից, կյանքի պսակը Տերը խոստացել է քեզ, կտա։ Եվ ասեմ ավելին, որ Աստված քեզ շատ է սիրում։ Եվ նա նպատակ ունի, որ քեզ փրկի։ Եթե ոնց որ Տիգրան եղբայրս ասեց, 5 իմաստուն էին եւ 5 հիմար, որոշի, որտեղ ես ուզում լինես, իմաստունների մեջ թե հիմարների։ Թող Աստված օրհնի ձեզ, թող Աստծո խոսքը առատանա ձեր մեջ, իրապես ընտրենք այն ծառը, որը կյանքը տալի մեզ, որտեղ ասավ ես եմ որդը, ես եմ ճշմարիտը, հետևեք ինձ, ապրեք ինձանով եւ կյանք ունենաք։ Տերը օրհնի ձեզ,